Միացյալ Նահանգների պետ քարտուղարը մեկնել է Թուրքիա։ Էնթոնի Բլինքենը մտադիր է քննարկումներ անցկացնել նաև Հունաստանում, Հորդանանում, Կատարում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Սաուդյան Արաբիայում, Իսրայելում, Արևմտյան Ափին և Եգիպտոսում։ Օրակարգում նախև առաջ Գազայի հատվածում ստեղծված իրավիճակն է խաղաղ բնակչությանը պաշտպանելու հնարավոր մեխանիզմները, գերիների ազատ արձակումը, մարդասիրական մատակարարումների ապահովումը, պաղեստինցիների բռնի տեղահանման և հակամարտության ընդլայնման բացառումը։ Թուրքիայում, որի հարաբերություններն Իսրայելի հետ ծայրաստիճան լարվել են, Բլինքենին կընդունեն Ռեջեպ Էրդողանը եւ արտգործնախարար Հաքան Ֆիդանը։ Ակնկալվում է, որ բացի Գազայից հանդիպումների օրակարգում են լինելու ՆԱՏՕ-ի ընդլայնումը, Դաշինքին Շվեդիայի ընդհամակցության հարցը, նաեւ Թուրքիային ամերիկյան F-16 գործանիչների վաճառքի հեռանկարը։ Ավելի վաղ Ռեջեպ Էրդողանը ակնարկել էր, որ Թուրքիայի խորհրդարանը հավանություն չի տա Ստոկհոլմի Եվրատլանտյան ինտեգրմանը, քանի դեռ Միացյալ Նահանգների կոնգրեսը չի հաստատել Անկարայի F-16 գործանիչների վաճառքի գործարքը։ Գազայի հատվածում մարտերը չեն դադարում։ Ալ-Ջազիրան հայտնում է, որ Բախումների եւ մասնավորապես Հարաֆային Խան Յունիս քաղաքում իսրայելական հարվածների պատճառով խաղաղ բնակչության շրջանում կան տասնյակ զոհեր։ Հոկտեմբերի 7-ից ի վեր Գազայի հատվածում զոհերի թիվը հասնում է 23000-ի, 58000-ից ավելի մարդ վիրավորվել է։ Ցահալի պաշտոնական ներկայացուցիչ Դանիել Հագարին հայտարարել է, որ իսրայելական ուժերը շարունակում են պայքարը Գազայի հատվածի ամբողջ տարածքում։ 2024 թվականը ռազմական գործողությունների տարի է լինելու։ Մենք դասեր ենք քաղել, դրանք կօգնեն մեզ ավելի արդյունավետ պայքարել բոլոր ճակատներում, ասել է Պաշտոնյան։ Հագարին նաև հայտարարել է, որ ցահալը պատասխան հարվածներ է հասցրել Լիբանանի տարածքում գործող Հզբոլահ շարժման օբյեկտներին։ Հզբոլահի ղեկավարը իր հերթին հայտարարել է, հարկավոր է արձագանքել իսրայելական կողմի գործողություններին, մասնավորապես Բեյրութում Համասի գրասենյակի թիրախավորմանը և շարժման ներկայացուցիչների սպանությունը։ Հակառակ դեպքում Հասան Նասրալայի խոսքով Լիբանանի տարածքին սպառնացող վտանգն ավելի կմեծանա։ Նա զգուշացրել է Իսրայելին, եթե պատերազմն ընդլայնվի, Լիբանանի համար որևէ կարմիրգից չի մնա։ Նասրալան նաև հավելել է, այժմ պատմական հնարավորություն է ստեղծվել ազատագրելու ամբողջ լիբանանյան հողը։ Ուկրաինայի և Թուրքիայի նախագահները հեռախոսազրույց են ունեցել։ Ռեջեպ Էրդողանն ընդգծել է հացահատիկի միջանցքի աշխատանքի վերսկսման կարևորությունը։ Նա տեղեկացրել է, որ այդ նպատակով շարունակում է դիվանագիտական շփումները։ Թուրքիայի ղեկավարը վստահեցրել է, որ Անկարան մեծ ջանքեր է գործադրում դադարեցնելու արյունահեղությունը ինչպես Ուկրաինայում, այնպես էլ Պաղեստինյան տարածքներում։ Էրդողանի խոսքով իր երկիրը պատրաստ է միջնորդի դեր ստանձնել ռուս-ուկրաինական կարգավորման գործընթացում։ Նա նաև ընդգծել է հրադադարի ռեժիմի հաստատման հրատապությունը։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի տվյալով Վոլոդիմիր Զելենսկին Էրդողանի հետ զրույցում բարձրացրել է ուկրաինացի գերիների և տեղահանվածների վերադարձի հարցը։ Նա բարձր է գնահատել մասնավորապես պաշտպանական պարենային ոլորտներում Ուկրաինա-Թուրքիա երկկողմ գործակցության մակարդակը, շեշտել այդ շփումները խորացնելու անհրաժեշտությունը։ Զելենսկիի խոսքով Թուրքիան օգնում է Ուկրաինային ստեղծված բարդ իրավիճակում զարգացնել երկրի տնտեսությունը, ապահովել անվտանգությունը։ Հեռախոսազրույցից հետո Զելենսկին նշել է, որ Կիևն ակտիվացնում է միջազգային դերակատարների հետ աշխատանքը, որ 2024-ը արդյունավետ տարի լինի առաջին իսկ շաբաթներից։ Վոլոդիմիր Զելենսկին անդրադարձել է նաև ռազմադաշտում զարգացումներին, նրա խոսքով առավել ինտենսիվ մարտեր են Ավդեևկայի, Մարինկայի, Բախմուտի, Լիմանի, Կուպյանսկի ուղություններում։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալով վերջին 24 ժամվա ընթացքում ռազմաճակատում 60-ից ավելի Բախում է արձանագրվել։ Ուկրաինական կողմի տվյալով զինվորականներին հաջողվել է հետ մղել Խարկովի և այլ ուղություններում ռուսական առաջխաղացումը։ ՌԴՊ-ն տվյալով էլ ռուսական ուժերը հաջողություններ են գրանցում Կուպյանսկի և Դոնեցկի ուղությամբ, խոցելով ուկրաինական կողմի զինտեխնիկան և կենթանի ուժը։ Հրատարակչությունը հայտնել է, որ գիշերը ուկրաինական կողմը հերթական անգամ թիրախավորել է Ռուսաստանի տարածքը։ ԶԼՄ-ները գրում են, որ մտահոգիչ է իրավիճակը Բելգորոդում, որտեղ պարբերաբար պայթյուններ են լսվում։ Տեղական իշխանությունը բնակիչներին կոչ է անում թաքնվել ապաստարաններում կամ տարհանվել։ Չեն դադարում պայթյունները նաև Ղրիմում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։